Այսօր կզրուցենք Արցախ մեկնած կամավորական Անդրանիկ Պապոյանի հետ։ Ողջույն Անդրանիկ։ Նախ եւ առաջ ամենակարևոր հարցը. Ինչպե՞ս ես։ Բարև ձեզ, շնորհակալություն, լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ։ Անդրանիկ, ինչու որոշեցիք մեկնել առաջնագիծ Արցախյան հենց այս պատերազմական օրերին, ինչը ձեզ առաջ մղեց։ Քանի որ յուրաքանչյուր մարդ իր պարտավորությունը հայրենիքի նկատմամբ կատարում է, հատկապես պատերազմական իրավիճակում, այդ ավելի շատ է արտահայտվում, այսինքն յուրաքանչյուր պարտավորություն ենք վերցնում մեր վրա, ինչ որ գործով աջակից լինել ու հայրենիքի կողքին կանգնել, այս պարագայում ես գտա, որ ամենաճիշտը իմ սահմանում լինելն էր, այսինքն ամենաշատ օգտակարությունը ես կարող էի տալ սահմանին, այդ իսկ պատճառով դա իմ համար չասեմ, մտածելու տեղի չէր տալիս, թե ես ուրիշ ինչ օգուտ կարող եմ տալ հայրենիքին այդ նեղ շրջանում, դրա համար էլ որոշեցի գնալ սահման։ Անդրանիկ, կխնդրեմ պատմես, որտեղից ես գնացել ռազմաճակատ եւ որ դիրքերում ես եղել, եթե իհարկե գաղտնիք չէ։ Ես Գյումրիից եմ գնացել ենք, կամավորագրվել ենք, հետո զինկոմիսարիատներից մեզ տարել են զորամաս, այնուհետեւ որոշակի պատրաստություններ անցնելուց հետո արդեն գնացել ենք դիրքեր։ Սկզբնական շրջանում Նախիջևանում էինք, այսինքն Նախիջևանի դիրքերում Հայաստանում, հետո արդեն Արցախում։ Իսկ ընդհանուր կազմակերպվածությունը ինչպես էր, հրամանատարությունը ինչպես էր գործում, զինվորների բարեհոգեբանական վիճակի մասին ինչ կասես։ Նախ սկսեմ նրանից, որ ամենասկզբից այդպես ամեն ինչը սկսվել էր, մարդկանց մոտ այն կարծիքն էր, որ այս քարոյլայի նման է լինելու, այսինքն հեսա կվերջանա, բայց երբ որ մի 2-3 օր անց այս ամեն ինչը սկսում էր ավելի բուրըն ընթանալ եւ ավելի զարգացումները ավելի շատ են, այդ դեպքում լրջությունը նկատվեց, այսինքն նույն պատրաստելու սպայական կազմի կողմից, այսինքն մեզ պատրաստելու որ գնանք դիշկեր, մեզ պատրաստելու որ գնանք սաման, քանի որ մեր մեջ կային մարդիկ, որ նույնիսկ զենքին տիրապետելը իրենց համար դժվար էր, բայց այդ մի քանի օրվա ընթացքում կոնե այդ փուլը փորձեցինք հաղթահարել։ Ընդհանուր կազմակերպվածությունը նորմալ, չի ասի գերազանց, որովհետև ես գտնում եմ, որ այդ խնդիրը կա ինչի, որովհետև անմիջական սպաները մաքսիմումն են անում, որ մեզ կարողանան պատրաստել, հատկապես ավելի ինչքան երկար մեր այս ընթացքը, այդքան ավելի իրենց պատասխանատվությունը ավելի մեծ էր, իսկ ինձ դուր չէր գալիս այն հանգամանքը, որ տեղեկատվության պակասներ նախ, որ օրինակ գալիս էին մեր մոտ, ասում են, որ օրինակ վաղը գնալու ենք, մենք պատրաստվում ենք թե հոգեպես, թե ֆիզիկապես, թե մեր ընտանուր զենքերը, մեզ անհրաժեշտ բաղականները եւ այլն պատրաստում ենք, ու գալիս էր երկրորդ օրը, որ չէ, մենք դեռ չենք գնում։ Սաման այդ մի քիչ հիասթափեցնող էր, որովհետև հստակություն չկար այս ընտանուր օրերի մեջ, այսինքն ինչքան էլ ես մնացել եմ, հստակություն չի եղել ոչ մի հարցում գրեթե, այսինքն այդ ես մտածում եմ, որ մի քիչ ոնց ասեմ, խնդիր է, մի քիչ է խնդիր է։ Անդրանիկ, երբ գնացիր դիրքեր, 18-ից 20 տարեկան ժամկետային զինծառայողները, ըստ քեզ ինչ զգացին, երբ տեսան ձեզ կամավորների արդեն իրենց կողքին։ Ես միշտ իրենց մեջ լուսավորն եմ տեսնում, ու ես այնու որ կյանքի հանդեպ սեր, վառվռուն աչքեր եւ այլն, նաեւ այդ չգիտեմ, ոնց որ իրենց կողքին կանգնած ես այդ զգացումներ, այսինքն իրենք ավելի ես ավելի ուժեղ, ավելի դուխով, այդ էր, ըստ իս իրանց մոտ այդ էր, ես այդ եմ զգացել իրենցից, էլի։ Իսկ զինվորական ծառայության հետ կապված ամեն բան հիշում էր, թե նոր բաներ կան, որոնք նոր պետք է սովորեիր այնտեղ։ Դե քանի որ ես մոտավորապես մի 8 տարի էլ բանակը վերջացել եմ, միանշանակ նոր բաներ կար, շատ նոր բաներ կար, փորձեցինք մաքսիմում, թե ժամանակը շատ սուղ էր, փորձեցի մաքսիմում ես մնացածս մեկս մյուսից օգնելով
ինչքան հնարավոր է թեկուզ տեղեկատվությունը ստանալով, նույն զինվորների լիքը բաներ հարցնելով, իրենցից լիքը բաներ սովորելով, քանի որ իրենք հենց այդ գործընթացի մեջ են, իրենք ավելի շատ լավ տեղեկացված են, մենք փորձում ենք, որ մաքսիմում տեղեկացված լինենք, մաքսիմում լավ կատարենք մեր գործը, ինչի որովհետև յուրաքանչյուր զգում ենք մեր պատասխանատվության զգացումը, որ մեզանից ինչ-որ բան է կախված։ Ու այդ ընթացքում կախված էր կոլորից ինչ-որ բան էր կախված, ու որոշ մասը սարեցինք, որոշ մասը թերի արեցինք, որոշ մասը լավ արեցին, այդ արդեն յուրաքանչյուրս մենք կդատենք մեզ։ Այս ընթացքում սահմանին որպես կամավոր լինելով ինչպես կգնահատես մեր սպառազինությունը։ Այսպես կասեմ, սպառազինությունը զենքի առումով, զենքի փամփուշների, օրինակ այն զենքը, որոնց դու ես կրում, այդ առումով հակեցված է շատ, այսինքն փամփուշների խնդիր չկա, զենքի խնդիր չկա, իսկ խնդիրը ես տեսնում եմ ավելի, ինչպես ասեմ, քանի որ իմ մասնագիտությամբ ես սովորական զուտ պահում եմ դիշկերը, այսինքն հրետանավոր չեմ, հակաօդային պաշտպանությունը չէ, իմ կարծիքով այդ էր մեր թույլ կողմը, որ հրետանի կամ քիչ հակեցված լինելը կամ ոչ բավարար լինելը, այդ իմ ենթադրություններն է զուտ, ու հակաօդային պաշտպանության, այդ հագեցվածության, տեխնիկական հագեցվածության խնդիրն է, քանի որ չմոռանանք, որ 21-րդ դարում ենք ապրում, տեխնիկական լիքը հնարավորություններ կան, այդ հնարավորությունների բացակայությունն էր ինձ ամենաշատը ցավ պատճառում, ինչի որովհետև մենք մեր բյուջեի մեծ մասը տալիս ենք պաշտպանությանը, այսինքն մեր բանակին, բայց մեր բանակը դեռ լիքը խնդիրներ ունի, բոլորս էլ դիտակցում ենք, բոլորս էլ հասկանում ենք, պետք է ուղղակի այդ խնդիրները մաքսիմում, չգիտեմ, այդ կադրերից է գալիս, թե ինչից է գալիս, պետք է այդ խնդիրները փորձենք, որովհետև մեկս մեր ուժերի չափով օգտակար լինենք ու վերացնենք այդ խնդիրները ու մաքսիմում այդ տեխնիկապես զինենք մեր բանակը, քանի որ 21-րդ դարում մենք հասկացանք բոլորս էլ, կռվողներն էլ, չկռվողներն էլ, դուննստազներն էլ, բոլորս էլ հասկացանք, որ 21-րդ դարում զենքի կռիվը, որպես այդպիսին դեմ դիմաց կռիվը, գրեթե չկար, կար հերվից կռիվ, ու այդ կռվի ժամանակ հաղթում էր նա, ով տեխնիկապես ավելի հզոր էր։ Արդյոք սնունդը բավարարում էր այնտեղ և ինչպես էիք գնահատում թիկունքից եկող օգնությունը, նամակները, ծանրոցները, որոնք մենք այստեղից փոխանցում էինք ձեզ։ Դրան միանշանակ ուրիշ ձև չէր կարող լինել, միանշանակ դարական, միանշանակ ոգևորող, միանշանակ ջերմ, այսինքն միգուցե մի հատ թխված կամ ինչ-որ մի փոքրիկ կոնֆետ կամ չգիտեմ ինչ, որովհետև մեկի համար նշանակություն չի կարող ունենալ, բայց այնտեղ սահմանին, երբ որ այդ թիկունքից գալիս է, դա քո համար մի հատ մեծ, ոնց ասեմ, նվեր, քո համար մեծ աջակցություն է, որովհետև դու զգում ես, որ քո թիկունքը ապահով է, որ քո թիկունքը քո կողքին է, ու այստեղ էականը ոչ թե սնունդն էր, որ ուղարկում էին, այլ այսինքն ոչ թե քանակը, չգիտեմ, թանկությունը, ժանությունը, այլ այն, որ հիշում են քեզ, քո կողքին են ու պատրաստ են աջակցելու այն ժամանակ, երբ որ դեռ ինտերնետ ունեինք որոշ տեղերում, այդ աջակցությունը իրոքից շատ ոգևորող էր, այդ փոքրիկ գրությունները, որոնց վրա շատ օրիգինալ, շատ ժպիտով, շատ դուխով, շատ ոգևորող խոսքեր են գրած, այդ յուրաքանչյուրիս էին ոգևորում, այդ մեր հպարտության առիթներ, որ մեկը մյուսից բանայիր, ես ինչ են գրել, ես քննարկելու, այդ ոչ մենակ մեր կողմից, այլ նաև զինվորության կողմից, դեպեց են մեզ հետ տարիքով մարդիկ են, յուրաքանչյուրն է ուրախանում այդ փոքրիկ մի թղթից, մի փոքրիկ աջակցությունից, որը գալիս է։ Իսկ ինչ հուշեր ես հետդ բերել սահմանից։ Այ սահմանից շատ հուշեր, շատ հուշեր։ Կխնդրեմ մի քանի բանով մեզ հետ կիսվես։ Ես մի այն ամենավառ հուշը, որ բերել եմ, այդ 18-20 տարեկան զինվորներն են, երբ որ դու շփվում ես իրենց հետ, այդ արդեն դու զգում ես, որ կա սահմանին կանգնած, հստակ կանգնած ինչ գործը լավ գիտեցող քաջ զինվոր, որի
աչքերի մեջ տեսնում ես փայլ, աչքերի մեջ տեսնում ես կրակ, խոսքերի մեջ տեսնում ես, չգիտեմ, իրանք այնքան հետևությամբ էին պատմում այդ ամեն ինչը, պատերազմի այդ թողովը, թե ինչպես են իրանք մի կերպ այդ լիքը դժվարությունների միջով, շատ ես հետևությամբ, այսինքն ոնց որ ոչ մի բան չէր եղել, որովհետև իրանք իրոքից հերոսներ են, իրանք իրանց քայլերը, որ պատմում են, թե ինչեր են արել, ֆանտաստիկայի ժանրից, ֆիլմերի ժանրից, բայց իրանք պատմում են նաեւ ոնց որ գիտես ինչ կա, այդ մենք թեթև գործ ենք արել, բայց չէ, իրանք իրոքից շատ մեծ գործ են արել, շատ մեծ գործ են արել հայրենիքի համար, մեր բոլորի համար, իրենց ընտանիքների համար, ու մենք պիտի գնահատենք, ուզենք թե չուզենք, միանշանակ մենք պարտական ենք իրենց։ Անդրանիկ, ինչ գործունեություն ես ծավալում դու Երևանում, գիտենք, որ աշխատում ես երիտասարդների հետ, և ինչ ունես նրանց փոխանցելու այս պատերազմից վերցրած։ Ես բանակից հետո, երբ վերադարձա բանակից, իմ հիմնական գործունեությունը միշտ եղել է կամ պատանիների հետ կապված, երիտասարդների հետ կապված, այսինքն իրենց հետ է միշտ կապված եղել։ Ինչի, որովհետև ես մտածում եմ, որ եթե կարծում ես, ինչ որ չափով, իմ ուժերի ներածին չափով, ինչ կան, որ փորձում եմ, եթե կարծում ես պատանիներին, երիտասարդներին, այս դեպքում նաև երեխաներին, եթե լավ ես կարծում, իրանք դառնում են լավ սերուն, ու քո ապագան լավ է լինում։ Այսինքն իրենք են մեր ապագան, ու շփվելով այդքան շատ երիտասարդների հետ, շատ երիտասարդների հետ, ու ես հաստատ համոզված եմ, որ մեզ սպասում է փայլուն ապագա, ինչի որովհետև ունենք փայլուն երիտասարդներ, խելացի երիտասարդներ, ճիշտ մտածող երիտասարդներ, երիտասարդներ, որոնց հետ խոսելիս դու զարմանում ես, թե իրենց այդ 18, 20, 15, 16 տարեկանում ինչ մտածելակերպ ունեն, ինչպես են անցնում աշխարհը, կյանքը, հայրենիքը, ու գնահատում ես, ու միանշանակ չես կարող չհպարտանալ իրենցով։ Ես փորձում եմ իմ ուժերի ներածին չափով օգտակար լինել, ու այն ոլորտում, որտեղ որ աշխատում եմ, հատկապես այդ պատերազմից հետո ես ինձ խոսք եմ տվել, որ մաքսիմումն եմ անելու միշտ ու ամեն ուշ, այսինքն եթե էս եթե բարձություն էր, մեղավոր ենք բոլորս մեր արարքներով, մեր գործը լավ չանելով, կամ անելով լավ, բայց ոչ շատ լավ, եթե կարող ենք շատ լավ անել, ես ինձ խոսք եմ տվել, որ այս ու այդ ինչ որ գործ եմ անելու, իմ ուժերը մաքսիմում ներդնելու եմ այդ գործի մեջ, ու հասնեմ, չասեմ կատարելության, այդ շատ վեհ է հնչում, մաքսիմում շատ լավ կատարեմ գործը, ինչի, որովհետև մենք մտածում ենք, որ մեր գործը այդքան կարևոր չէ, ու մեզնով բան չի որոշում, ու դրա համար էլ այսօր մենք այս վիճակում ենք, մենք այս դաշտակի առաջ ենք, եթե բոլորս պատասխանատվություն ունենանք ու գիտակցենք այդ ամենը, հաստատ ունենալու ենք շատ հզոր երկիր, ու ինչպես փորձը ցույց տվեց, մենք մեր հույսը միայն մեր վրա ենք դնելու։ Եզրափակելով հարցազրույցը, ինչ կմաղթես այս պահին սահմանին կանգնած զինվորին։ Սահմանին կանգնած զինվորին ոչ մենակ այս պահին, այլ առասարակ կմաղթեմ խաղաղություն։ Խաղաղությունը ամենաթանկն է։ Խաղաղության արժեքը գնահատում ենք այն ժամանակ, երբ որ պատերազմի դաշտում ես, այն ժամանակ, երբ որ տեսնում ես քո կողքի զինվորին, չասեմ զոհին կամ չգիտեմ, խաղաղություն են մաղթում, միանշանակ խաղաղություն, իրենց ուժ, առողջություն, ու միանշանակ բոլորը հասնեն իրենց ընտանիքներին, կան ու դառնան լավ մասնագետներ, ու իրենց ծառայությունից հետո էլ իրեն ինպաստ հայրենիքի աշխատեն, ու բոլորս ինպաստ հայրենիքի աշխատենք, որովհետև մեր բարոյությունը կախված է հայրենիքի բարոյությունից, հայրենիքի զարգացումից, ու թող դառնան լավ մասնագետներ, գիտակից մասնագետներ, ու բոլորիս համար շատ լավ է լինելու։ Շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Շնորհակալություն նաև ձեր հաղորդաշարին, անդրադարձ կատարելու այս շատ կարևոր թեմային, ու մեր խոսքը նաև լսելի դարձնելու համար։ Շնորհակալ եմ նաև ձեզանից շատ-շատ։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Արցախ մեկնած կամավոր Անդրանիկ Պապոյանի հետ։ Կհանդիպենք։